Գերիների հարցը դուրս է մնացել բանակցային օրակարգից։ Արցախի նախկին արտգործնախարարի խոսքով, հարցը պետք է ի սկզբանե լիներ բանակցության սեղանին։ Պաշտոնական Երևանը բաց է թողել հարմար պահը։ Այս հարցը պետք է քննարկվեր հենց բանակցային խաղաղության պայմանագրի շուրջ ընթացող բանակցությունների շուրջ։ Չեմ կարծում, որ այսօրվա պայմաններում, հաշվի առնելով իշխանությունների որդեգրած քաղաքական կուրսը, հնարավոր կլինի դադարեցնել այդ դատավարությունը։ Արցախի ազգային ժողովի պատգամավորի կարծիքով էլ հանրային ճնշման շնորհիվ կարող են գերիների վերադարձի հարցը նորից օրակարգ բերել։ Բոլոր հնարավոր միջոցներով ազդել հայերի, Արցախից տեղահանված, բռնատեղահանված մարդկանց հոգեբանական իրավիճակի վրա, եւ հենց դա է պատճառը, որ այն ընդհանուր կարգախոսը, որ ձևավորվել է այս վերջին ժամանակահատվածում, հատկապես դա դարձել է կարծես բոլորի կողմից ընդունելի, որ խոսքը այդ 8, 15, 23 մարդկանց մասին չէ, ովքեր գտնվում են Բաքվի բանտերում։ Այդ նույն մարդկանց դատավարությունը դա ամբողջ հայության հանդեպ Ադրբեջանի քաղաքական ղեկավարության վերաբերմունքն է։ Նոր պահանջներ գերիների դիմաց։ Ադրբեջանը հատկապես ռազմաքաղաքական ղեկավարությանը պահում է որպես գործիք նոր զիջումներ ստանալու համար։